City.
Եվրոպայի գազագերբություններու նախագահներ, սիրելի բարեկամներ եւ հայրենագիտներ, շնորհակալ ենք, որ խորներամ ընթալաչեցիք եվրոպացիներ Արցախի համար նախաձեռնության ուղղած գոչին եւ մեզի միացած այսօր Գերմանիայեն, Հոլանդայեն, Ֆրանսայեն եւ անշուշտ Բելգիկայեն։ Այսօր Եվրոպայի տարբեր երկրներու մեջ հայ ժողովուրդը դարձականք է մեր այս հավաքին։ Գերմանիա, Ավստրիա, Բուլղարիա, Կիպրոս, Դանիա, Իսպանիա, Ֆրանսա, Հունաստան, Իտալիա, Պորտուգալիա, Չեխիա, Ռումանիա, Սլովակիա, Շվեդ եւ այլ երկրներ։ Անկախ մեր քաղաքական համոզումներ են, բոլորս հավաքված ենք մեկ նպատակով՝ մեր ազգի գոյանևման համար, հայ ժողովրդի եւ Հայաստանի գոյանևման համար։ Այսօր արցախցիներուն կյանքը վտանգված է։ Մեր հայրենագիտները աքսորի ճանապարհը բռնած են հալածանքներ են, չարչարանքներ են, խեղումներ են փախչելու համար։ Աքսորի ճանապարհը բռնած են, որպեսզի իրենց զավակներուն կյանքը վտանգի չընտարգվի, որպեսզի կանայք, երեխաներ, դարիքոտ մարդիկ բռնաբանության, չարչարանքներու, խեղումներու եւ մահվան չընտարգվին։ Մեր եկեղեցիները կքանթվին կամ մզգիթի կվերածվին։ Մեր քերեզմանատունները կսրբաբղծվին, մեր հուշացարները կթալանվին, առաջին անհետացումներեն կլան բաբիկն ու մամիկը։ Այլև շատ հստակորեն աստարարեց եւ իր ծրագիրը կիրագործե։ Ան մեզ շան նման կվրընդե եւ անշուշտ հայ ժողովրդի հետքերը այս հինավուրց հողերուն վրայեն պետք է անհետացնե։ Բարձամիտ չենք, երեք Նախիջևանը, այսօր Արցախը, վաղը Սյունիքի եւ Երևանի հերթը կուքա։ Եվրոմիության, Ամերիկայի եւ Ռուսաստանի խլացուցիչ լրությունը եւ նշանավոր անկործությունը կամրացնեն բռնագալ Ալիևը, որպեսզի Էրդողանի զորակցությամբ մեկ դար առաջ սկսած հայոց ցեղասպանությունը ավարտեն։ Ոչ մեկը գերեվագայեր, որ 21-րդ դարուն միջազգային հանրությունը ըստորնաբար ասկմը պիտի լքեր տնտեսական շահերու համար։ Բայց եւ այնպես Եվրոմիությունը եւ մասնավորապես Շարլ Միշելը, Ուրսուլա վան դեր Լեյենը եւ Ժոզեֆ Բորելը հանցագործ են հայ ժողովրդի արյունը զոհելու բացվեն ծախված ռուսական գազի փոխարեն։ Ահա թե ինչու այսօր եվրոպական հաստատություններուն առջև կանգնած ենք մեր աջակցությունը բերելու աքսորված գամքերի ինգած Արցախի մեր հայրենագիտներուն դադարելու համար Եվրոմիության շարունակական քաղաքական աջակցությունը, որ է Արցախի համարգումը Ադրբեջանեն ներս, այս կնշանակե բարակրություն կամ
Եվրոմիութենեն, պահանջել, բակվիտեն, բատիժներ, իր ցեղասպան քաղաքականության համար և անխուսափելի վտարման Արցախի հայության նկատմամբ։ Պահանջել, անմիջական և առանց պայմանի բոլոր քելիներուն ազատ արձակումը ազատական բանդերեն։ Ոչ ուղղել Արցախի հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման, որպես միակ այնդրանք Ադրբեջանի գազམ་ակերպած արցախցիներու ոչնչացման։ Ձեր բարգությունը հիմա իսկ արտահայտեցեք Եվրոմիության ղեկավարներուն ցանցերու միջոցով հետևելով բաստարի վրա նշված տեղեկություններուն։ Այո, այսօր բոլորս Բրյուսել համախմբված ենք լրության և անդարբերության այս բանը ճեղքելու համար։ Բոլորս Բրյուսել համախմբված ենք ցեղասպանություն մերժելու համար, Արցախի բռնակցումը դադարեցնելու համար, հայկական պետության ավերումը գասեցնելու համար։ Այո, մեր բարգությունը մեծ է, հուսահատությունը անսահման, բայց ինչպես արդարադատության միջազգային քրեական դատարանի առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոն մեզի գողորթորե ես կմեջբերեմ, սա երկար ժամանակի պայքար է և բարդությունը դուք միայն հանձնվելու բարակային։ Դուք պետք չէ լքեք և ձեր երեխաները պետք չէ լքեն, որովհետև սա մշտական պայքար է հանուն ազատության և ժողովրդավարության։ Ուրեմն եկեք դուրս գանք մեր դափնաբեմ, մենք չենք կրնար անհետանալ, մենք չունենք այդ իրավունքը, մեզ մեր գաղթյալ է, որպես ազգ ապրելու գոյությունը։ Սույն պայքարը կսկսի այսօր։ Մենք պետք է պայքարենք։ Մենք պետք է պայքարենք, որ մեր երեխաները ապրին, որ Հայաստանը ապրի, որպեսզի հայ ազգը միշտ ու հավերժ ապրի։ Messieurs les représentants des cultes, mesdames et messieurs les représentants des organisations d'Europe, mes chers compatriotes, merci à tous d'avoir répondu à l'appel du mouvement Europeans for Artsakh et d'être venus si nombreux à Bruxelles, depuis l'Allemagne, les Pays-Bas, la France et les 4 coins de la Belgique. En ce moment même, des manifestations semblables se déroulent en Allemagne, en Autriche, en Bulgarie, à Chypre, au Danemark, en Espagne, en France, en Grèce, en Italie, au Portugal, en République tchèque, en Roumanie, en Slovaquie et en Suède. Au-delà de nos convictions partisanes, nous sommes tous unis pour une seule et même cause, la survie de notre peuple, la survie des Arméniens et de l'Arménie. Vous le savez, aujourd'hui la vie des Artsakhites est menacée. Nos compatriotes prennent la route de l'exode parce qu'ils sont traqués, torturés, mutilés. Ils prennent la route de l'exode pour éviter que la tête de leurs enfants soit mise à prix, pour éviter qu'à nouveau des
clairement annoncé. Il met son plan à exécution. Il nous chasse comme des chiens. Et bien sûr, toute trace de l'existence arménienne sur ces terres ancestrales doit disparaître. Nous ne sommes pas dupes. Hier le Nakhichevan, aujourd'hui l'Artsakh, demain ce sera le Syunik et Yerevan. Le silence assourdissant, l'inaction remarquable de l'Union européenne, des États-Unis, de la Russie, conforte le dictateur Aliyev, soutenu par Erdogan, pour parachever le génocide des Arméniens commencé il y a 108 ans. Nul n'aurait imaginé qu'au XXIe siècle, la communauté internationale abandonnerait lâchement un peuple pour des intérêts bassement économiques. Et pourtant, l'Union européenne, et en particulier Charles Michel, Ursula von der Leyen, Joseph Borrell, sont coupables de complicité en sacrifiant le sang des Arméniens contre du gaz russe vendu par Bakou. C'est pourquoi nous nous tenons face aux institutions européennes pour soutenir nos compatriotes d'Artsakh en exil ou en captivité, pour dénoncer l'appui politique continu de l'Union européenne à l'intégration de l'Artsakh à l'Azerbaïdjan, signifiant exode ou assujettissement des Artsakhiens à une dictature fasciste. Exiger de l'Union européenne des sanctions contre Bakou pour sa politique génocidaire et pour l'expulsion forcée à l'égard des Arméniens d'Artsakh. Exiger la libération immédiate et sans condition de tous les prisonniers de guerre arméniens détenus par la dictature azérie. Appeler à la reconnaissance du droit à l'autodétermination des Arméniens d'Artsakh, seule alternative au nettoyage ethnique orchestré par l'Azerbaïdjan. Alors, chers compatriotes, exprimez-vous dès maintenant, exprimez votre colère aux dirigeants européens via vos réseaux sociaux en suivant les indications sur le grand écran. Oui, nous sommes tous réunis à Bruxelles pour briser ce mur de silence et d'indifférence. Nous sommes tous réunis à Bruxelles pour dire non à un génocide, pour condamner l'annexion de l'Artsakh par l'Azerbaïdjan, pour empêcher la destruction de l'État arménien. Certes, notre colère est grande, notre désespoir infini. Mais comme nous l'exhorte le premier procureur général de la Cour pénale internationale de justice, Luis Moreno Ocampo, je cite, « C'est un combat sur le long terme et la défaite ne vient que par l'abandon. Vous ne devez pas abandonner et vos enfants ne doivent pas abandonner, car c'est un combat permanent pour la liberté et la démocratie. » Alors sortons de notre torpeur. Nous ne pouvons pas nous éteindre. Nous n'en avons pas le droit. Il nous appartient de vivre et d'exister en tant que nation. Ce combat, chers amis, commence aujourd'hui. Nous devons nous battre pour que vivent nos enfants, pour que vive l'Arménie, pour que vive encore et toujours la nation arménienne.
Arenki, Vera Jorovina Khata, Baron Karen Tadevorian. J'invite à présent M. Karen Tadevorian, président de l'Assemblée des Arméniens de Belgique, à prendre la parole. Mesdames et messieurs, bienvenue à Bruxelles. Ինչպես Թալինը նշեց, այսօր մենք այստեղ ենք մեր բողոքի ձայնը լսեցնելու ոչ միայն Բրյուսելում, այլև ամբողջ Եվրոպայում։ Ես կխոսեմ երկու մասով, առաջինը թե ովքեր են եվրոպացիները Արցախի համար եւ մեր հարաբերությունները Եվրոպայի պատասխանատուների հետ։ Դեռ մի քանի ամիս առաջ, երբ հիմնականում պարոն Գասպար Կարապետյանի շնորհիվ այս նախաձեռնությունը ստեղծվեց, Բելգիայի հայ համայնքը միանգամից միացավ այս հարթակին, որովհետև մենք գտնում ենք, որ մեր ձայնը հասանելի դառնալու համար կարևոր է մեկ բռունցք դառնալ։ Շատ կարևոր է այսօրվա ձեր ներկայությունը այստեղ։ Շատերը իրենց հարցնում են, իսկ մենք ինչ կարող ենք անել։ Այդ ձեր ներկայությունը ուժ է տալիս նրանց, ովքեր որ անտեսանելի պայքար են տանում դռների հետևում։ Շատ կարևոր է, որ բոլորդ կրեք այդ պատասխանատվությունը։ Մենք դառնալու ենք մի մաս մեր ազգի, որի հետ պարտավոր են լինելու հաշվի նստել։ Բավական է մեզ իրենց լողոսած տեքստերով խաբեն ճանապարհեն եւ ավելի վատ առիթների առջև կանգնենք, ավելի լավ դեպքերի առջև կանգնենք։ Այս ամիսներին մենք շատ ենք դեռ ուղարկել նամակներ, բարապ չենք նստել։ Եվ ստացել ենք պատասխաններ։ Եթե թույլ կտաք, ես ուղղակի ֆրանսերենով կկարդամ մի հատված։ Le 17 juillet, une lettre ouverte signée par 500 organisations arméniennes de l'Europe a été adressée à M. Joseph Borrell. Presque un mois plus tard, le 14 août, on a reçu la réponse. C'est juste quelques extraits. Nous reconnaissons et partageons votre profonde préoccupation face à la détérioration de la situation humanitaire qui se déroule au Haut-Karabakh et prenons dûment note des mesures proposées dans votre lettre ouverte. Pour l'UE, les préoccupations humanitaires emportent sur tous les intérêts politiques et économiques. Vous imaginez? À l'époque, on demandait tout simplement l'ouverture du corridor de la Chine. Et là, ils disent eux-mêmes que les préoccupations humanitaires emportent sur tous les intérêts politiques et économiques, y compris peut-être les 2% de gaz qui viennent de là. Il continue. Les questions fondamentales concernant le respect des droits de l'homme, la démocratie et l'état de droit constituent un élément clé dans nos relations avec tous les pays. J'aimerais bien croire. Nous n'avons jamais cessé un FT. Et puis, on n'imaginait pas encore quand on était en train d'organiser le rassemblement d'aujourd'hui que le 19 septembre, l'Azerbaïdjan va encore attaquer pour terminer avec l'Artsakh. C'est ce qu'ils croient, en tout cas. Et là, l'Union européenne a réagi encore, qui condamne l'opération militaire menée par l'Azerbaïdjan contre la population arménienne de Haut-Karabakh et déplore les pertes de vies humaines causées par cette escalade.